ոչ, եւ իրականում նույն շաքարի փոխարինիչները, որոնք որ օգտագործվում են, աճի խթանիչները, հորմոնային, որոնք որ կիրառվում են, նրանք բոլորն են մարդու առողջության համար ունեն բացասական ազդեցություն։ Այսինքն բոլոր պարամետրերն էլ իրենց հերթին վտանգ են ներկայացնում։ Եվ կամայական երկիր, որը որ որթեգրում է իր զարգացման տեսականը եւ զարգացման ռազմավարությունը, պետք է ունենա 3 հիմնական խնդիր։ Բնապահպանական խնդիրներ, որովհետեւ գենետիկապես մոդիֆիկացված օրգանիզմները վնասում են հենց շրջակա միջավայրին։ Երկրորդ, գյուղատնտեսական խնդիրներ, որովհետև եթե երկիրը ցանկություն ունի զարգացնել օրգանիկ գյուղատնտեսություն կամ ցանկություն ունի արժեքավորել իր ազգային մթերքները, եթե տվյալ երկրում զբաղվում են տրանսգենային գյուղատնտեսությամբ, որևէ մեկը ձեզ չի կարող թույլատրել, որ դուք ուրեմն տվյալ զոնայում արտադրեք օրինակ արժեքավորված ընդամթերք, որովհետև մեխանիզմը բացատրեմ, եթե այսօր կոնյակը ամբողջ աշխարհում իրացվում է որպես ֆրանսիական գրանցված ապրանքանում, հա, որտեվ Հայաստանը չի կարող, չէ՞, այսօր կոնյակ արտադրել կամ շամպայն եւ անում կոնյակ շամպայն, դա պաշտպանված ապրանքանում է, ապա Հայաստանի Հանրապետությունը ունենալով բոլոր նախադրյալները, որպեսզի հայկական մթերքները արժեքավորի եւ համապատասխան ուրեմն պորտալում գրանցվի եւ ստանա այդ սերտիֆիկատը, խոսքը վերաբերվում է եւ հայկական գինեգործությանը եւ հայկական պանագործությանը, ուրեմն այստեղ կա հստակ չափորոշիչ, որ հայտը տալուց պետք է լինի ավանդական տեխնոլոգիան առանց որևէ փոփոխության։ Այսինքն դուք չեք կարող տալ, որ արենի գինի է կարտադրելու կամ հայկական պանիր է կարտադրելու, եւ եթե դուք նկարագրելու եք, որ դա մեր երկրում օրինակի համար 6000 տարի արտադրվում է նույն տեխնոլոգիայով, չէ կարող 6000 տարի առաջ տվյալ զոնայում մշակվել ուրեմն տրանսգենային գյուղատնտեսական որևէ մշակապույս։ Հասկանալի է, այդ նաև բացատրում է։ Եվ իհարկե հանրային առողջապահական։ Ես չեմ ուզում, որ որևէ մեկը կտրած կոնտեքստից մեկնաբանի խնդիրը։ Խնդիրը ունի 3 նշանակություն. գյուղատնտեսական և ապրանքների արժեքավորում, շրջակա միջավայր, նոր մարդու առողջություն։ Ես կարծում եմ, որ այս էտապում անցնել 3-րդ էտապին դեռ վաղ է։ Մենք պետք է սկսենք 2 շատ ավելի մեր հանրապետության համար կարևոր և խնդրահարույց ոլորտներից։ Դա շրջակա միջավայրն է և մեր կենսաբազմազանության պաշտպանությունը։ Երկրորդը մեր գյուղատնտեսական արտադրանքը։ Մեր երկրում գյուղատնտեսական պոտենցիալը եւ մեր հողահանդակները մեծ հնարավորություն չեն տալիս զբաղվել լայնածավալ տրանսգենային սննդամթերք։ Դուք եք շատ լավ հասկանում, որ մենք չենք կարող ոչ վաղը դառնալ եգիպտացորեն արտահանող երկիր, ոչ սոյա արտահանող երկիր։ Իսկ եթե մենք մթերքները պատրաստում ենք մեր երկրում սպառենք, ես որևէ նպատակ եւ ընդհանրապես որևէ ուրեմն խնդիր, որ Հայաստանը անցնի տրանսգենային գյուղատնտեսություն, չեմ տեսնում։ Այսինքն թող այն երկրները զբաղվեն, ովքեր որ ուզում են ինքնարժեքը նվազեցնել, արտահանում անեն եւ մրցունակ դառնան օտար երկրյա պետություններում։ Նորից եմ կրկնում, մենք վաղը ոչ եգիպտացորեն ենք արտահանելու, ոչ սոյա։